Շեյխ Հուսեյն Ռաշիդը կոչ է արել Սիրիայի հյուսիս-արևելյան բնակչությանը համախմբվել ընդդեմ ֆաշիստական Թուրքիայի, քանի որ անհրաժեշտ է պաշտպանել սեփական հողերը արտաքին վտանգներից։ Թուրքական պետության եւ վարձկանների խմբերի կողմից Սիրիայի հյուսիս-արևելքում հարձակումների վերջին սրացումները, ինչպես նաեւ այս հարցում միջազգային հանրության շարունակվող լռությունը առաջացրել են բնակչության դժգոհությունը։ Այս առիթով Թաբքայի Ալբու Խամիս կլանի շեյխ Հուսեյն Ռաշիդը կոչ արեց Սիրիայի հյուսիս-արևելյան շրջանների բնակիչներին միավորվելու եւ պաշտպանելու իրենց հողը եւ արժանապատվությունը արտաքին ուժերի ցանկացած սպառնալիքից։ Սիրիայի հյուսիս-արևելյան ուղղությամբ Թուրքիայի վերջին հարձակումներն իրականացվել են ծանր զինտեխնիկայի եւ անօդաչու թռչող սարքերի միջոցով։ Սրանք քաղաքացիական անձանց դեմ կատարված հանցագործություններ են։ Նրանք փորձում են ստիպել խաղաղ բնակիչներին լքել իրենց տները, այսպիսով արհեստական փոփոխություններ մտցնել այդ շրջաններում։ Սա Թուրքիայի ագրեսիայի բացահայտ պահվածքն է, որը զայրույթ է առաջացրել սիրիական բոլոր շրջաններում։ Բացի այդ, այս շրջանի բնակիչներին չի գոհացնում Թուրքիայի խաղաղության պայմանագրի երաշխավոր երկրի Ռուսաստանի կողմից լռությունը եւ այդ ֆոնին Թուրքիայի կողմից հարձակումների եւ պայմանագրի խախտման մշտական պահվածքը։ Մեկ անգամ եւս շեշտում եմ, որ մենք կարող ենք ապավինել միայն մեր սեփական ուժերին։ Այս պատմական փուլում մենք չպետք է հույսներս դնենք որևէ արտաքին ուժի աջակցության վրա։ Մենք պետք է համախմբվենք, ստեղծենք մեր ներքին ճակատը եւ աշխատենք ինքնակազմակերպման վրա։ Մենք բոլորս պետք է պատրաստ լինենք դիմակայելու ֆաշիստական թուրքական պետությանը, որը ձգտում է պղծել մեր սուրբ հողը։ Արաբական երկրներին եւ միջազգային հանրությանը կոչ եմ անում համապատասխան վարքագիծ դրսևորեն Սիրիայի հյուսիս-արևելքում եւ Սիրիայի այլ տարածքներում թուրքական ագրեսիային վերջ դնելու համար, հայտարարել է շեյխ Հուսեյն Ռաշիդը։ Թուրք օկտատերերը թշնամաբար են ընդունել Ղրիմի վերաբերյալ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովի հայտարարությունը, որտեղ նա նշում է, որ Ղրիմի հարցում Մոսկվայի ու Անկարայի միջև տարաձայնություններ կան։ Շատ թուրք օկտատերեր նշել են, որ Թուրքիան պետք է դուրս վռնդի ռուսներին Ղրիմից։ Ստորև ներկայացնում ենք մի քանի ուշագրավ մեկնաբանություններ թուրք օկտատերերի կողմից։ Ղրիմը ոչ Ռուսաստանինն է, ոչ Ուկրաինային է։ Ղրիմը Թուրքիային է պատկանում։ Ղրիմը թուրքական է եւ կմնա թուրքական։ Ղրիմը պատկանում է Ղրիմի թաթարներին։ Ռուսաստանը Ղրիմը խլեց Օսմանյան կայսրությունից։ Ղրիմը նվեր էր Ռուսաստանի համար եւ այլն։ Ինչպես արդեն տեղեկացրել էինք, Ալիևը հայտարարել է, թե պատերազմը կանգնեցնելը Ադրբեջանի ճիշտ որոշումն էր, որովհետև շարունակելու դեպքում կորուստները կլինեին ավելի շատ, իսկ ժամանակի ընթացքում էլ բարդ կլիներ քարվաճառը պատերազմով վերցնելը։ Բաքվի ղեկավարի հայտարարությունն անթակույց արդարացում է եւ վկայություն այն բանի, որ չնայած պատերազմի այս փուլում տարած հաղթանակի առնչությամբ հաղթանակի քարոզչական պաթոսին, որով նա փորձում էր կերակրել ադրբեջանական հանրությանը, այդ հանրության մոտ մնում են լուրջ հարցեր եւ կասկածներ, թե արդյոք դա այն հաղթանակն էր, ինչ փորձում է մատուցել Ալիևը։ Իհարկե, Արցախը ներկայումս դե-ֆակտո ռուսական, այլ ոչ հայկական անվտանգային վերահսկողության տակ է, բայց Ադրբեջանի հանրության համար դա չունի որևէ էական տարբերություն։ Փաստն այն է, որ Արցախը Ադրբեջանինը չէ։ Իհարկե, Ադրբեջանի վերահսկողության տակ է անցել Արցախի տարածքների զգալի մասը, սակայն հարցը դրանով չի լուծվել։ Փոխվել է ստատուս քվոն, փոխվել է քաղաքական իրողությունների բնույթը, սակայն հարցը լուծված չէ։ Ավելին, Արցախում են հայտնվել ռուս խաղաղապահներ, ովքեր հաստատապես հեռանալու են ոչ իրենց կամքով, իսկ հասնել իրենց կամքով հեռանալու մեղմ ասած չափազանց բարդ եւ հիպոթետիկ խնդիր է, գոնե առայժմ։ Մինչդեռ ադրբեջանցիները Ալիևին թերևս հարց ունեն. Եթե այդպես հաղթական շարժվում էր առաջ եւ պարտություն պարտադրում հայերին, ինչու կանգ առավ գրեթե դատարկված Ստեփանակերտի առաջ։ Դրա համար է Ալիևն արդարանում, որ պատերազմը չի շարունակել, քանի որ շարունակությունը կբերեր Ադրբեջանի համար մեծ կորուստների։ Ալիևն իհարկե չի կարող խոստովանել ադրբեջանցիներին, որ կանգ առավ, որովհետև սպառվեց այն քաղաքական կոնսենսուսի դաշտը, որ Հայաստանի ու Արցախի դեմ ձևավորվել էր կարգավորման գործընթացի տարիների ընթացքում։ Այդ թվում Մինսկի խմբի համանախագահների առնվազն լռելյան համաձայնությամբ։ Սպառվեց այդ կոնսենսուսի դաշտն ու բացվեց արդեն Ռուսաստանի միջամտության լեգիտիմ դաշտ, որն էլ օգտագործեց Մոսկվան, որը մինչ այդ փաստորեն հետևում էր ընդամենը թուրք-ադրբեջանական ահաբեկչական արշավին, եւ Ալիևի այս հայտարարությունների ֆոնին
վերստին ուշադրության արժանի է դառնում պատերազմի թերևս ամենախորհրդավոր դրվագներից մեկը։ Նոյեմբերի 9-ի գիշերը եռակողմ հայտարարության ստորագրումից ժամեր առաջ Նախիջևանի սահմանին երասխում ռուսական ուղղաթիռի խոցումը, որն իբրև թե տեղի էր ունեցել թյուրիմացաբար։ Մինչդեռ հայտնի է, որ ռուսական ուղղաթիռը խոցվել էր ռուսական ստորաբաժանումների շարասյունն ուղեկցելիս, որը շարժվում էր թերևս դեպի Արցախ։ Ի դեպ, դեռևս եռակողմ հայտարարությունը պաշտոնապես չստորագրված։ Միթե կարող էր տեղի ունենալ այդպիսի թյուրիմացություն, եւ Նախիջևանում գտնվող ադրբեջանական զինուժը կարող էր չտարբերել ռուսական շարասյունն ուղեկցող ռուսական ուղղաթիռը։ Եվ ավելին, ինչու էր ուղղաթիռը ուղեկցում շարասյունը, որը անկասկած ուներ ռուսական տարբերանշան։ Միթե շարասյունը կարող էր խոսվել, որ հարկ կար ուղեկցել այն ուղղաթիռով։ Հարցերը այդ միջադեպի հետ կապված իսկապես շատ են։ Ի դեպ, հատկանշական է, որ Բաքվում առ այսօր բացահայտված չեն այդ թյուրիմացության մեղավորները։ Ադրբեջանցիների կողմից Կապան-Գորիս ճանապարհի կարմրաքար շուրնուղ հատվածի փակելն ըստ հայկական ուսումնասիրության անի կենտրոնի համակարգող Թաթուլ Հակոբյանին նոր իրավիճակ չէ։ Նշենք, որ ճանապարհային հատվածն արդեն բացվել է։ 1990-ից 1992 թվականներն այդ ճանապարհը գրեթե չի օգտագործվել։ Այդ ճանապարհի վրա տասնյակ մարդիկ են անհետացել, սպանվել, վիրավորվել, որովհետև այդ ճանապարհը խորհրդային ժամանակներում անցնում էր խորհրդային Ադրբեջանի տարածքով, նշում է Հակոբյանը։ 1993 թվականի օգոստոս-սեպտեմբերին, երբ հայկական ուժերը դուրս եկան արդեն Կուբատլուի շրջան, ադրբեջանցիները հեռացան եւ այդ ճանապարհը սկսեց բնականon գործել։ Այսինքն, սա նոր իրավիճակ չէ։ Նորությունն այն է, որ Հայաստանի իշխանությունները չգիտակցեցին, որ պետք է ժամանակը ճիշտ օգտագործել եւ ներքին ճանապարհը հնարավորինս շուտ եւ արագ շահագործել, որովհետեւ այս իրավիճակներին մենք միշտ հանդիպելու ենք։ Ավելին, Հայաստանին պետք է այլընտրանքային ճանապարհ։ Ով ինչ ուզում է ասել, պետք է սթափ դատել, ասաց Հակոբյանը։ Նրան ներկայացմամբ Գորիսից մինչև Կապան, ապա մինչև Ճակատեն գյուղ ճանապարհն անցնում է բազմաթիվ հատվածներում կամ խորհրդային Ադրբեջանի սահմաններով կամ ճանապարհը մտնում է Ադրբեջանի տարածք։ Եվ եթե չկառուցենք այլ օգտվենք գործող ճանապարհից, ապա Ադրբեջանն անընդհատ պահանջելու է Զանգեզուրի միջանցքը։ 91-ից 93 թվականներին հայկական զինված ուժերը կարողացան վերահսկողություն հաստատել այս տարածքների վրա։ Երթևեկությունը վերականգնվեց։ 2020 թվականին, երբ մենք պարտվեցինք, ստորագրեցինք փաստաթուղթն ու խոստացանք Ադրբեջանին վերադարձնել բոլոր տարածքները։ Ճիշտ է, զինված ուժերը պետք է կանգնեին այն հատվածներում, որտեղ կանգնած էին հրադադարի օրը։ Բայց հայկական կողմը նաև զիջեց այս հատվածը, որովհետև դեկտեմբեր ամսին Որոտանում Շուրնուխում Չայզանի կոչվող հատվածում Կարմրաքարի մոտ այդտեղ ադրբեջանցիներ չկային։ Նրանք եկան դեկտեմբեր-հունվարին։ 8 ամիսների ընթացքում պետք էր շատ արագ ներքին ճանապարհը կառուցեինք։